Ոստիկանության Երևան քաղաքի վարչության Կարեն Դեմիրճյանի անվան մետրոպոլիտենի պահպանության բաժնի ծառայողները օգոստոսի 18-ին իրացնելով օպերատիվ տվյալները բարեկամություն կայարանի նախասրահից կասկածանքով բերման են ենթարկել Երևանի բնակիչ 29-ամյա մի երիտասարդի։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է գործարանային համարով ատրճանակ լիցքավորված 5 փամփուշտով, ինչպես եւ գաղտնի փականով դանակ ու սուր ծայրով մետաղյա իր, որոնք արգրավվել են։ Նշանակվել են դատաձգաբանական ու դատատեխնիկական փորձակնություններ, հանգամանքները պարզվում են, կատարվում է հետաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։